Telegram-յան ալիքներից մեկը տեղեկացնում է Սոցցանցերի Ադրբեջանական հատվածի մոնիթորինգը ցույց է տալիս, որ Ադրբեջանական կողմը այս պահին ունի 26 սպանված ԵՎ ՄՈՏ 40 ՎԻՐԱՎՈՐ, ՈՐՈՆՑԻՑ 9-Ի ՎԻՃԱԿԸ ԾԱՆՐԵ։ ՆՇԵՆՔ, ՈՐ ՕԳՈՍՏՈՍԻ 3-Ի ԺԱՄԱ 9:00-ԻՑ ՍԿՍԱԾ ԱԴՐԵԲԵՋԱՆԱԿԱՆ ՍՏՈՐԱԲԱԺԱՆՈՒՄՆԵՐԱ ԿՈՊԻՏՔԵՐՊՈՎ ԽԱՂՏԵԼԵՆ ՀԵՐԱԴԱԹԱՐԻ ՌԵԺԻՄԸ, ՊԲ-ԴԻՐՔԵՐԻ ՈՒՂՅԱՄՊ ԿԻՐԱՌԵԼՈՎ ՆՌՆԱԿԱՆ ՆԵՏՆԵՐ ԵՎ ԱԹՍՆԵՐ։ ԺԱՄԱ 15:00-Ի ՍԱՀՄԱՆՆԵՐՈՒՄ ՇՊՄԱՆԳԾԻ ՀՅՈՒՍԻ ՍԱՐԵՎ ՄՏՅԱՆ ՀԱՏՎԱ Ադ գեն Գայլերիի, Գաբրելյանը եւ Արթուր Յուրիի Խաչատյանը։ Եվս 14 զինծառայող տարբերաստիճանի վիրավորումներ են ստացել։ Ինչպես արդեն տեղեկացրել էին օգոստոսի 3-ին ժամը 9:00-ից սկսած ադրբեջանական ստորաբաժանումները կոպտոր են խախտելով հրադադարի պահպանման ռեժիմը, tirakhavorelen PB մարտական դիջկերն ու զորամասերից 1-ի մշտական տեղակայման վայրը, բացի տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կիրառելով նաև ականանետներ, նռնական նետեր եւ հարվածային սներ, ինչի հետեւանքով մահացու վիրավորում են ստացել PB զինծառայողներ։ Արցախի հանրապետությունում Խաղապա Արաքելցուն իրականացնող ՌԴ զորակազմի հրամանատարության հետ միջոցներ են ձեռնարկվում իրադրությունը կայունացնելու ուղղությամբ։ Ժամը 18:00-ի դրությամբ օպերատիվ մարտավարական իրադրությունը հարաբերականորեն կայուն է։ Հետագա զարգացումների վերաբերյալ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը հանդես կգա հաղորդագրություններով։ Սոյոթադևոսյանը գրում է Այ ցոկի ջան մարդիկ գուպիզմից ներվայնացած մի բան են գրում արքելա փակում ես արի ֆրանսիայ հերապարակ արքելա փակիր բալամ խերի մեջ կկորես գդառնաց մեր ազգի հերոսը քեզ ամարեմ ասում 88 բան գուպին թեժաշուն է խոստացել կարող է ինքն թեժանա որ ֆեյսբուքն են գրավի կատաղած գանկստերներ են ինձ անից զուշացնելն է հասնում դու գիտես նման անդրաժեշտություն առաջացել է միայն այն, այն բանից հետո, երբ Ադրբեջանը հրաժարվել է ճանաչել խաղաղապահների մանդատը։ Ռադարը եմ մգրում է։ Ադրբեջանն այսօր խոսում է ԼՂՊ պաշտպանության բանակի մասին, թե ինչու են տեղակայված շփման գծի երկայնքով։ Եթե Ռուսաստանի դաստանացիան խաղաղապահ զորախումբը Ադրբեջանը իաշխավորեն շփման գծի անձեռնմխելիությունը, ԼՂՊ-ն կարծում է մարդական հերթապահություն իրականացնելու աննրաժեշտություն չունենա։ Գործադիր ইনিսի ժամանակ ասաց Հայաստանի հանրապետության դիտության վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով ԼՂԻՄ տիրող իրավիճակին նոման անհրաժեշտություն առաջացել է 2020 թվականի նոեմբերի 9-ից հետո երբ ադրբեջանը հրաժարվել է ստորագրել խաղաղապահների մանդատը եւ ցառունակաբար խախտում է 2020 թվականի նոեմբերի 9-ի ԵՌԱԿՕՄ հայտարարության դրույթները այդ թվում բոլոր ռազմական գործողությունների դադարեցման մասին որը վերենշված փաստաթղթի բուն էությունը ասաց Նիկոլ Փաշինյանը Այսօրերին տեղի ունեցող եւ սրանից առաջ տեղի ունեցած մի շարք իրադարձություններ համակարգային բնույթի հարցեր են։ Եհայդ բերում Համակարքային բնույթի հարցեր ենի հայտնելում այսօր Կառավարության նիստում ասած Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով վերջին օրերին Արցախի սահմանների ծiroղի ᱨավիճակին բազմից ծեմասել որ LGUM Ռուսաստանի Դաշնության խաղապահ սորախմբի ներկայությունը եւ գործունեությունը առանցքային գործոն են Արցախահայության անվտանգության ապահովման համար եւ մենք բացերենք նահատում Ռուսաստանի Դաշնության ջանկերը մեր տարածաշրջանում անվտանգության եւ կայունության ապահովման հարցում Հայտարարեց Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ 2020 թվականի նոեմբերի 9-ի ծիվեր Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած մի շարք իրադարձությունները, այդ թվում վերջին օրերի իրադարձությունները, հայ հանրության շրջանում առաջ են բերում Լեռնային Ղարաբաղում խաղապահ օպերացիայի բովանդակության եւ եուտյան հետ կապված հարցեր։ Նիկոլ Փաշինյանը նշեց դեպքերը, երբ ռուսաստանի ծառանության խաղապահների ներկայությամբ խախտումներ են արձանագրվել, գրավել են համայնքներ եւ այլն։ Հայաստանի հանրապետության վարչապետն ասաց Ա կնկալում է, որ շփման գծի ցանկացած փորձ կասեցվի խաղապազորախմբի կողմից, իսկ շփման գծի այն կողմ առցastորաբաժանումները դուրս բերվում են։ Ունենք 19 վիրավոր երկուսով Արցախի առողջապահության նախարարը վիրավորների վիճակի մասին տեղեկություններ է հայտնել. armtimes.com-ը գրում է. Արցախի առողջապահության նախարար Միքայել Հայրիյանը Ազատություն ռադիոկայանի եթերում հայտարարել է, որ Արցախում շփման գծի լարվածության հետևանքով վիրավորсин ծառահողերի թիվը հասել է 19-ի. Ունենք 19 վիրավոր երկու զոհ. Վիրավորներից 4-ը գտնվում են ցաներ վիճակում, նրանցից մեկը ծայրահեղ ծանր. Մյուսների վիճակը գնահատվում է թե թև և միջին ծանրության։ Վիրավորների մի մասը տեղափոխվում են Երևան։ Բոլորն╚ բեկորային վնասվածքներ են, - ասել է Հայրիյանը։ Իհսեսնենք, որ այսօր օգոստոսի 3-ին ժամը 9:00-ից սկսած ադրբեջանական զորաбаշանումները Արցախի պաշտպանության բանակի դիրքեր ուղղությամբ կիրառել են նռնականետեր եւ ԱԹՍ-ներ։ Ադրբեջանական ցادرանկի հետևանքով զոհվել է ՊԲ-2 եւ վիրավորվել 14-ին ծառայող։ Օգոստոսի 1-ին էլ ժամը 9:00-ից սկսած Ադրբեջանական ֆստորաբաժանումները դիմել են Սադրանքի կատարելով շթմանգիցը հատելու փորձեր, որոնք ասացվել են ՊԲ ֆստորաբաժանումների ուժերով։ ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերով հանձնաժողովի համանախագահ Չեքիսփիերը Թվիտերյանի դիճում գրել է։ Ալիևը կդադարեցնի ԱԹՍ-ներով իր արյունալի հարçակումներն Արթախի բնակչության դեմ միայն եթե ԱՄՆ առաշնորթություն եւ ուսծուցաբերի անհապաղ դադարեցի ԱՄՆ բոլոր տեսակի աջակցության դրամադրումն Ադրբեջանին, քանի դեռ այն չի մերադարձել բանակցային սեղան Հայաստանի Հանրապետության հատուկ հասարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը Facebook-յանն էջում գրել է. Այնինչ վերջին շրջանում Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում իրականացնում է միջազգային իրավunքում կոչվող էթնիկ զտումներ։ Ադրբեջանի վարած էթնիկ զտումների քաղաքականությունը միջազգային հանձնակառցություն է, այնուամենայնիվ՝ ուշ պատասխանատվության արժե վանկնեցնելու Ադրբեջանի ղեկավարությունը։ Միջազգային կառույցների մեր գործընկերները պետք է հստակ տարբերակեն իրավիճակի զոհին և էթնիկ զտում իրականացնողին։ Միայն այդ պարագայում է, որ Մշուշոտ երկու կողմերին ուղղված անատոմ հայտարարությունները կփոխվեն հստակ թիրախայինով՝ պատասխանատվության հարցի բարձրացմամբ եւ էթնիկ զտումների քաղաքականության դատարացմամբ այլ տարբերակ չկա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու իշխող խմբակցության աջակցամարորները այս ողջ օրվա ընթացքում որևէ կերպ չեն արձագանքել Զամանային լարված իրավիճակին եւ Ադրբեջանից հնչող մեгаդրանքներին եւ սպառնալիքներին քաղաքացիական պայմանագրի աջակցամարորները կամ չեն պատասխանում հերախոսազանգերին կամ հայաշարվում են མեկնաբանություններ Ից Արցախում իրավիճակը երկու շաբթից է լարված նույնը սակայն արցակուրտում գտնվող Փաշինյանը լորո մարզում անպատասխան էր թողել ազատության հարցերը Զամանային իրավիճակի մասին վարչապետը լեռությունը քննադատում են անդիմադիր պատգամավորները։ Հայաստանի դաշնքից Գեգամանուկյանն ընդգծում է, որ Հենց Փաշինյանի ստորագրությունն է նոեմբերի 9-ի Երակոմ հայտարարության տակ, որի կետերը խախտելով է ադրբեջանական կողմը պահանջում Հայաստան Արցախի իերթևեկությունը կազմակերպել այլ ճանապարով։ Նոեմբերի 9-ի փաստաթղթի 6-րդ կետով Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, որը ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ, ընդորում շրջանցելով Շուշի քաղաքը, մնում է Ռուսաստ ազմի վերահսկողության ներքո։ Նույն կետում ասվում է նաև կողմերի համաձայնությամբ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապն ապահովելու համար Արաչիկա 3 տարիների ընթացքում պետք է հաստատվի Լաչինի Միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ, որից հետո ռուսական խաղաղապահ զորակազմը կվերատեղակայվի այդ երթուղին պաշտպանելու համար։ Փաստաթղթի ծորագրումից 2 տարի էl չի անցել, բայց Ադրբեջանը Լաչինը ազատելու եւ այլ entrankային ճանապարհով երթևեկելու պահանջ է դնում։ Քաշինյանը

նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարեց թե աղավնոյի համար շարունակելու են պայքարել աղավնոյի առումով մենք շարունակելու ենք մեր բանակցությունները եւ պայքարը Բերձորը կամ Լաչինի միջանցքը 44 օրյա պատերազմից հետո Հայաստանը Արցախին կապող մի ակտ ճանապարհն է Հայաստանն Արցախին կապող ու Լաչինի միջանցքին փոխարինող նոր ճանապարհ է Սյունիքի տեղ կորնիձոր գյուղերով է մտնում Արցախը Բերձորի ենթաշրջանի հին շեն մեծ շեն գյուղերով հայկական այդ գյուղերում տարուց ավելի է թուրք ու ադրբեջանցի շինարարներ են աշխատում արագացված տեմպերով հայկական կողմում շինարարությունը նոր է megenարկել